Ծոն շրջանը հնականաբար եթե դիտակ մեկ, այսինքն այս վերջի իրադարձությունների մեջ իհարկե չխախտելով նաև ամբողջական կանխավարտածը, այսինքն կա նաև փաստաբաններ։ Ի վերջո մենք փաստաբաններս չենք կարող խնդիրը մեզանից հեռու տանելով փորձել ինչ-որ առաջընթացը։ Մենք պետք է հակառակ գտնենք մեր մեջ համարձակություն, ընդունենք մեր սխալները եւ այդ սխալները վերացնելով գնալ առաջ։ Իհարկե ես դատապարտում եմ բոլոր այն փաստաբաններին, ովքեր կոռուպցիոն շղթայի մեջ որևէ դերակատարում ունենան։ Եվ օգտվելով առիթից էլ հիմա ոչ եմ անում իրենց, հեռու մնալ նման մանատիպ կոռուպցիոն գործակներից, կոռուպցիոն սխեմաներից։ Փաստաբանների պալատը ինքը պայքարում է այդ կոռուպցիայի դեմ եւ այդ կոռուպցիոն սխեմաների մեջ գտնվող փաստաբանների դեմ։ Իհարկե մենք մեր փաստաբաններին, ով որ ներգրավված կլինի այդ խնդրի մեջ, ասկան մեր ադրանք առաջադրված կլինի, ի պաշտոնե պարտավորենք պաշտպանել նրա իրավունքները, որտիսի նրա նկատմամբ քրեական հետապնդումը օրենքի շրջանակներում իրականացվի եւ նրա իրավունքները հարգվեն եւ ճանաչվեն։ Այդ ամեն ինչը իրականացնենք, բայց այն փաստաբան, ով իրականում կոռուպցիոն սխեմայի մեջ է, այդ փաստաբաններին մենք ոչ ենք ասում, ասել ու կասենք։ Որպես որ ձեր հարտակներ հարտակից էլ օգտվելով նրանց կոչ կանեմ ապագայում նմանատիպ գործակների մեջ չներգրավել, որովհետեւ մենք ինքներս էլ փաստաբանական դպրոցում այսօր նոր մեր երիտասարդ սերնդի ներկայացներին մշտապես բացատրում ենք դրա բացական հետևանքները։ Դա ոչ միայն քրեորեն պատժելի արարք է, դա բարոյական արարք չի։ Բացի դրանից, դա նաև մասնագիտությունն է ոչնչացնում։ Ի վերջո, անձը, որ կոռուպցիոն սխեմաները փող է աշխատում, ինքը մասնագիտության վրա ուշադրություն չի դարձնում, ինքը չի կարդալու, ինքը մի քանի գործինյութ ավել չի թերթել, ինքը օրենքներ նախադեպել չի ուսումնասիրել։ Գնալու հեշտ փող աշխատելու ճանապարհով, բրոկերական, պայմանական ասեմ, ինչով նաև մասնագիտությունն է ոչնչացնում։ Որքանով անկաշար լինի մեր դատաիրավական համակարգը, այնքանով փաստաբանը ավելի շատ գումար կաշխատի։ Ես վստահեցնում եմ, եթե մենք ունենանք անկաշար դատական համակարգ, մենք ունենանք շատ լավ վարձատրվող փաստաբան։ Եվ իհարկե, այստեղ խաղի կանոն թելադրողը դատարան է։ Իհարկե կարող է նաև դատական համակարգ սկսել համակարգից մեղադրել փաստաբաններին, բայց խաղի կանոն թելադրողը դատական համակարգն է։ Եթե դատարանը կաշար չվերցրեց, այսինքն բնականաբար առաջարկներ չի ձևավորվում։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք բոլորս անելիք ունենք։ Նայեք, ես չեմ ասում, այ մեղավոր է սա կամ այն։ Մեղավոր են բոլորս, բոլորս։ Այն քաղաքացին է մեղավոր, ով ուզում է իր հարցը լուծել այդ ճանապարհով, մեղավոր են այն պաշտոնատար անձի կամ այն մասնագետները, ովքեր փորձում են այդ քաղաքացին օժանդակել նրա ցանկությունը դարձնել իրականություն։